Խոստանում են 1 տարի էլ չի անցնի ու Արմենիա վայնը կներկայացնի կոնյակագործության բացառիկ ու օրինակելի արտադրություն։ Խմիչքը համտեսի պատրաստ կլինի 2015-ին։ Ֆրանսիական կոնյակ քաղաքից հայտնի կոնյակագործ Ռոբերտ Լեոտեն Հայաստանի եկել Արմենիա վայն ընկերությունում բուրումնավետ թունդ ալկոհոլային այդ խմիչքի արտադրությունը նոր ժամանակակից տեխնոլոգիաներով կազմակերպելու համար։ Կոնյակ նախընտրող սպառողն ասում է, գնալով բծախնդիր է դառնում։ Շուտով ձեռնարկություն կհասնեն նաև Եվրոպայից բերվող կաղն ու տակառները, մինչև աշուն կավարտվի կոնյակի սպիրտի ստացման, խաղողի խմորման համար, վինիֆիկացիայի արտադրամասերի կառուցումն ու թորման տեղամասի հզորության քառապատկումը։ Կոնյակի հետ միասին Armenia Wine-ն առաջիկայում կզարգացնի իր օղու բիզնեսը։ Այս տարվա նորույթը լինելու է շամպայն գինիների արտադրությունը։ Պայմանավորվածությունները թույլ են տալիս ասել, 2013-ը փակելու են արտահանման ծավալների առումով ռեկորդային 300% աճով։ Միայն եկող տարի ամերիկյան, եվրոպական, ռուսական, չեխական, բուլղարական ու մերձբալթյան շուկաներ վաճարքի կտանեն 2.5 միլիոն շիշ բարձրակարգ գինի։ Հումքի անդրաժեշտ պաշարները լրացնելու նպատակով առաջիկա բերքահավաքին մթերելու են 5000 տոննա արենի, հաղթանակ, սապերավի, կանգուն, ոսկեհատր, կացիթելի, մուսկատ տեսակի խաղող։ Ընտրյալ հատիկները, որ աստվածների խմիչքն անմահական ստացվի, հատուկ շեշտում է ընկերության գինեգործ խորհրդատուն։ Մենք կարողացանք մարդկանց բացատրել, որ լավ գինու համար հեկտարից 10 տոննա բերք ակնկալող այգում պետք է կտրել ավելվող կույզները, որպեսզի վազը 5 տոննայից ավելի խաղող չտա։ Հենց դա է թարիրի գաղտնիքը։